տեղի է ունեցել Հայաստանի պաշտոնապես որդեգրած ուղեգծից շեղում։ Հայաստանի իշխանությունների բազում անգամներ ազդարարած ուղուց շեղում։ Որքանով է այդ շեղումը վերջնական, երևի մի քիչ պիտի համբերենք, շատ քիչ, բայց շատ քիչ պիտի համբերենք։ Ես ասացի, որքանով է շողումը վերջնական, պիտի համբերենք, հստակեցնենք։ Նախագահի խոսքը արժեք ունի, պարոն Հայրիկյան։ Դե նախագահի խոսքը արժեք ունի, ուրեմն ունի։ Նախագահի խոսքը, որ միանալու ենք, ձգտելու ենք դեպի Եվրոպական միություն, արժեք ուներ։ Հարցնում եք, չէ՞, ես էլ ասում եմ, արժեք ուներ։ Եթե արժեք ուներ, ուրեմն արժեք ունի։ Եթե այդ խոսքը փոխում է, ինքը պիտի ասի, որ ինքը փոխել է իր խոսքը, բայց որևէ ժողովուրդ, որևէ պետություն այդպես արագ չի փոխում իր կողմնորոշումը։ Ավելի ճիշտ է, կողմնորոշում փոխելու հարց չկա։ Դուք դատապարտ եք տեղի ունեցել։ Երբ որ հստակ իմանամ ինչ է տեղի ունեցել, այն ժամանակ գնահատական գտամ։ Ասեք։ Ինքը միանում է, ինքը դրա իրավունք ունի։ Ես չէ։ Դե ինքը Հայաստանի Հանրապետության անունից շատ բան կարող է հայտարարել, բացի Հայաստանի հայ ժողովրդի ստրատեգիական կողմնորոշման վերաբերող հարցերին։ Ինձ որ ձեր անունից է ասում։ Չէ, ձեր անունից կարող է, իմ անունից ոչ։ Չէ, իմ անունից։ Իմ անունից չի կարող ասել։ Դուք ճանապարհներ տեսնում եք, գիտեմ այս որոշումը հրապարակելուց հետո։ Դարձի ճանապարհների մասին թող իրենք մտածեն։ Ես դարձի ճանապարհի մասին մտածելու խնդիր չունեմ։ Մի անգամ 40 տարի առաջ իմ առաջարկած նպատակով մեր ժողովուրդը գնացել է անկախություն հանրաքվեի ճանապարհով եւ հանրաքվեի ժամանակ ասել է, որ մենք կողմ ենք ազատ ու անկախ Հայաստանին։ Սովետական միության կազմից դուրս։ Հիմա Պուտինը ստեղծում է սովետական միություն, ինքը դա չի թաքցրել։ Ուրեմն մեկ անգամ էլ պետք է այս ինչ որ բան ներկայացնեմ։ Բարեբախտաբար սրանից մի շաբաթ առաջ արդեն պատրաստ էր դեպի բացարձակ ժողովրդավարություն գործը, որը այս հարցի արմատական պատասխանը տալիս է, արմատական, սկզբունքային եւ ռազմավարական։ Ձեր գնահատմամբ Սերժ Սարգսյանը գցել է հայ ժողովրդին։ Հարցը մի քիչ փոխեք, հետո կասեմ։ Լավ, գնահատել է հայ ժողովուրդը։ Որոշումն անցկացելի է կոնկրետ բոլորի համար, ամեն դեպքում բոլորը նման կերպ են։ Լավ, մի րոպե ասեմ ձեզ։ Դուք կարող է հայտնվեք մի միջավայրում, որտեղ փուշ է աճում, եւ սպասեք, որ այդ փշի վրա պիտի վարդեր Երևան։ Հնարավոր համարում եք, հնարավոր չի, չէ՞։ Հիմա այսպիսի լուրջ հարցից առաջ Հայաստանում լռություն էր տիրում։ Այդ պայմաններում ո՞նց կարող էր անսպասելի լինել։ Լուսավոր ճանապարհ ընտրած մարդը չի լռում իր ճանապարհ ընտրելու մասին, ինքը հստակ ասում է, ես ընտրել եմ այս լուսավոր ճանապարհը, սա ճշմարիտ ճանապարհ է, արդար ճանապարհ է։ Կամ եթե վատն ասում է, սա սխալ ճանապարհ է, մենք դրանից հրաժարվում ենք, կամ պիտի հրաժարվենք։ Հարց, որ վերաբերում է եւ խորհրդարանին, եւ սահմանադրական դատարանին, նաեւ կառավարությանը ու նաեւ ամբողջ ժողովրդին, այդ հարցը չէր կարող լռությամբ ինչ որտեղ մշակվել։ Հայաստանը որևէ մեկի դուքանը չի, ոչիմ, ոչ էլ նախագահի, որևէ մեկի։ Հայաստանի վերաբերող հարցերը պիտի պատասխան ստանան Հայաստանի բոլոր պատկան մարմիններից, բայց առաջին հերթին իշխանության գլխավոր կրողից, ժողովրդից։ Հստայնի որ ժողովրդի կարծիքը համաձայն իր հայտարարության կրակեց այս ժողովրդի։ Եթե դուք բանաստեղծական ձևակերպումներ եք ուզում, ես միշտ չի, որ պատրաստ եմ այդպեսի ձևակերպումներ տալու։ Բանաստեղծական հակումներ ունեմ, բայց ոչ միշտ, ոչ ամեն պահին։ Բայց ձեզ պետք է հանրաքվե անցկացվել հնարավորությունը։ Չէ։ Հանրաքվե պետք է անցկացվել, ոչ թե այն բանի համար մենք դեպի Եվրոպա ենք գնում, թե ասեք ինչ սիրուն են գրել, ոչ սովետական միության վերադարձին։ Շատ հստակ գրված է։ Այս պաստառը կարդալուց հետո ինձ համար հասկանալի է դառնում, որ այո, ես մասնակիցն եմ այս ինքնաբուխ միջոցառմանը։ Թե չէ մինչև այդ, երբ ոչինչ չկար, ինձ ասում են դուք եք մասնակից, ես ասում եմ ինչին եմ մասնակից։ Հիմա ասենք այդպեսի պաստառին մասնակից եմ։ Հաշվի առնելով, որ դեռ երեկվա տվյալներով հանրապետական խոսակցության վերնախավ, այսպես ասած, լրիվ այլ բան է ընդունում, որ ասոցիացման համաձայն։ Լրիվ ճիշտ եք, տեղյակեմ։ Կարող եմ ասել, որ չգիտեմ, հզուտ այդ հանդիպման ընթացքում է այդ որոշումը կայացվել Սերժ Սարգսյանի կողմից, կամ ինչ ճնշումներ են գործադրվել։ Ես ուզում եմ, որ բոլորը պատկերացնեն,
որ այս բնույթի որոշումները, այս բնույթի հայտարարությունները դրանք որոշում չեն։ Հայտարարությունները որոշում դառնալու համար պիտի ճանապարհ անցնեն։ Մենք ունենք հնարավորություն նաև ճանապարհի ընթացքում նախ ճշտել Սերժ Սարսյանի նկատմամբ ճնշում եղել։ Եթե այնուամենայնիվ դեր ունեցել դավաճանություն դուք ում են առաջարկում, տղերքին են առաջարկում։ Իրենք իրեն դեռ մտածում են, արդյոք կարելի է զինված ապստամբության ճանապարհով Հայաստանի վերադարձել անկախությունը։ Հայաստանը անկախությունը չի կորցրել։ Նախագահի մի հայտարարությամբ Հայաստանը իր որոշումը չի փոխում, որևէ գործընթաց ունի սկիզբ և եզրափակում։ Այս սկզբից մինչև եզրափակում հսկայական ճանապարհ կա։ Այնպես որ երեխայական բաներ եմ համարում այդ տեսակ խոսակցությունները։ Ընդամենը եղել է հայտարարություն, կարող է այդ հայտարարությունը եղել է նրա համար, որ մենք այստեղ բուրըն ընդվզենք, որ ինքներ ասի, գիտեք, ես այդպես էի կարծում, բայց իմ ժողովուրդը այլ բան է ուզում։ Ես որպես փաստաբան հանդես չեմ գալիս, բայց ճնշման պայմաններում տարբեր դրսևորումներ են հնարավոր, ոչ էլ մանկամիտներից եմ, որ միանգամից քնունը վերցնեմ, ասեմ վերջ, գնացինք։ Դուք այս պայի դրությամբ դատապարտում եք Սերժ Սարգսյանի ասածը։ Չէ, ես դատապարտում եմ, որ ինքը այդ հարցը ընդհանրական քննարկումների չէր արժանացրել։